Եթերում լուրերի ժամն է, բարի երեկո։ Եվ այսպես հակակոռուպցիոն դատարանի մոտ մարդաշատ է, քաղաքացիները հավաքվել են սատարելու Գյումրու քաղաքապետին։ Վարդան Ղուկասյանին այստեղ են բերել համայնքապետարանից կեսօրից հետո, բացի քաղաքապետից ձերբակալվել է նաև գլխավոր ճարտարապետն ու ևս 6 մարդ։ Հերքում է պարոն Ղուկասյանը ամեն ինչ, նման որևէ հանգամանք պարոն Ղուկասյանը չի ընդունում։ Ավելին ասեմ, այդ նկարագրության մեծ մասը, որ այդպես նկարագրում էին 24 թվական դեկտեմբեր, 25 թվական փետրվար։ Ձերբակալված անձիկ ևս բոլորը քաղաքապետարանի աշխատողներ են։ Հավանաբար, տեղեկություններ ես չունեմ, որտեղ Փնտրում եք հստակեցում։ Այսինքն Վարդան Ղուկասյանի այս գործունեության հետ կապ չունի։ 24 թվականի համայնքի ղեկավար չէր Վարդան Ղուկասյանը, ոչ է 25 թվականի փետրվարին։ ՔՊ-ի տեխնազոին կամ պաշտոնակադային հարցեր եք, ինչու է նման բաներ տեղի ունեցել իր։ Քաղաքապետարանի ներսում չէ՞ ձայնագրությունը արված։ 6-7 դրվագից մեկն է վերաբերվում Վարդան Ղուկասյանի պաշտոնավարման ընթացքում։ Մնացածը վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի այն հայտարարության, որ ըստ էության թյուրիմացաբար է Վարդան Ղուկասյանը ընտրվել Գյումրու քաղաքապետ եւ դա պետք է շտկվի առանձին ԿՊԱ-ականներ ասում էին թող ճամփորդները հավաքի։ Մի քանի օր առաջ ես նշեցի, որ սկսվել է ամբիոնից վարչապետի հայտարարության իրականացման գործընթացը։ Այն է հեռացնել քաղաքական եւ հանրային դաշտից։ Քաղաքական դաշտից հեռացնելը այսպեսի մեթոդներով հնարավոր է, իսկ հանրային դաշտից հեռացնելը հնարավոր է Ասվածչյանի ֆիզիկապես ոչնչացնելով, որի հետ կապված մենք հանցագործության հաղորդում ենք ներկայացրել քննչական մարմիններին, բայց գտել են, որ դա քննարկման ենթակա չէ։ Ներս էի փորձում մտնել, բայց տեղեկատվություն չեն տալիս, տեղատ չէ։ Չէ, Վարդան Ղուկասյանը հաստաբան է ասում։ Փորձում եք ներգրավել գործում, չեն տալիս։ Չեն թողում ներս մտնել, էլի։ Որևէ տեղեկատվություն չեն տալի, ասում են կճշտենք կասենք։ Եվս մեկ անգամ ապացուցվեց, որ ընդդիմադիրների հանդեպ հալածանքները շարունակելու է եւ թե ընդդիմադիր քաղաքապետերին, թե ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդկանց ինքը մինչեւ ընտրություններ չեզոքացնում։ Այսօր Վարդան Ղուկասյանին ընտրված քաղաքապետին, ինչպես դուք նշեցիք, առևանգեցին քաղաքապետարանից իրավապահ մարմինները։ Սրան ուրիշ բացատրություն չկա։ Փաստը մնումափաստ վայրենի ձևով լուսամուտներ կոտրելով առևանգեցին եւ ինչպես տեղակ է 23 հոգու վրա էլ գործ են հարուցել, քրեական գործ են հարուցել հիմա խոչընդոտելու համար Վարդան Ղուկասյանին։ Իսկ առավոտյան լարված էր Գյումրու քաղաքապետարանի մոտ քրեական ոստիկանության ներկայացուցիչները համայնքապետարանում քննչական գործողություններ էին իրականացնում։ Բազմաթիվ քաղաքացիներ էին հավաքվել համայնքապետարանի մոտ, վիճակը լարվել է, բախումներ են եղել ոստիկանների եւ քաղաքացիների միջև, կան 2 տասնյակից ավելի բերման ենթարկվածներ։ Քաղաքապետին հետնամուտքով են դուրս բերել։ 12 տարի հետապնդման է Վարդան Ղուկասյանը ենթարկվել, հիմա էլ նոր գործ են կարել, չեք հասկանում ինչ գործեր։ Ձայնագրության վերաբերյալ։ Ինչ ձայնագրություն, ես չեմ հասկանում, մի վարյամ են լսեց ձայնագրություն, մեմ ձայնագրություն բերեցին նոր Փակրակ Ծրպազանի համար։ Հետո տեսակ ինչ էր եղավ, արհեստական ինչ ուզեն սարքեն։ Ղուկասյանը լսել է դա ինչ գործողություններ էր իրականացնում։ Թղթաբանություն են ուզում թղթեր, մեկ էլ տրամադրում ենք։ Քաղաքապետը եպե քաղաքապետարը է դա սա, բայց հաստատի տեսել են, հա, հեռուստատեսության բավականով ամեն ինչով։ Հետո չինեմ ինչ գործեր են բերել մեզնից էլ առաջ բան, ասեցի մանեք գտեք։ Քաղաքաշինության բաժնից մարդիկ են տարել։ Հարցազրույց չենք տարի, ժողովուրդ ջան։ Մի հատ ասեց հերիք չի։ Ծառայության մեջ ենք, ժամանակ չկա, հետո եթե ինչ-որ հարցեր կա ոստիկանության հետ լրատվական։ Չէ, հիմա դուք չգիտեք ձեր ծառայողները ինչի համար բերման ենթարկվում։ Ես կարող աստեղ մարդիկ կան, իրանց է շատ բան գիտեմ, ոչ չեմ ասելու ես։ Դե ժողովուրդ, այսքանով եզրափակվենք, էլի։ Նախ սկսեմ, որ հենց սկզբից ինձ թույլ չտվեցին ներս մտնել եւ պարոն Ղուկասյանի հետ հանդիպել։ Ասացին քննչական գործողություններ, մի քանի անգամ խնդրեցին նույնիսկ փոխ ոստիկանապետին, խնդրեցի որպեսզի թույլ տան ներս մտնեմ եւ տեղում իրավիճակին ծանոթանամ եւ պարոն Ղուկասյանի հետ շփվեմ, նայեմ ամեն ինչ նորմալ է։ Թույլ չտվեցին։ Դե հա, թույլ չտվեցին։ Ներսը քննչական գործողություններ են իրականացնում, թե իրականում ինչ են իրականացնում։ Ինչի հիման վրա, այսպես հարցարել մարդու վրա։ Դե բան է, ընդդիմադիր քաղաքապետ է, հայրենիք սիրող։ Այո, իրանց մոտ ամբողջ պետական համակարգը։ Մի հատ են Պապոյան Գևորգին ասեք, բանը գործը թողած այդ հարյուրավոր բեռնատարները մարդիկ քաշվել են, գյուղացիները քաշվել են, բանը գործը թողած ընկած ստատուսներ գրերով։ Երիքաթո գործոց զբաղվի։ Այս իշխանությունը ինչ կարելի է ստալ, սրանց ոչ մի բան չի կարելի ստալ։ Սրբազաններ կենաց, ինչ եղավ։ Խապեցին, տարան, կալանավորեցին։
Այս իշխանություններից ինչ է սպասում, լավ բան։ Տեսել եք դուք լավ բան, ես չեմ տեսել։ Եթե դուք տեսել եք, ասեք, ես համաձայնում տերեք։ Ինքն է որոշում կայացնող Լեննագան Նոբնստի քաղաքապետ։ Մենք Վարդան Գասյանը շատ լավ է կճանչենք, շատ լավ կճանչենք։ Այդ ժամանակ անդրաթերթիկներն արդեն որ դե հաշվվեր, դուք սաղը տեղյակ եք եղել։ Միտեղ լսերը մարավ, միտեղ մոմերը գմծնեին, միտեղ ախր քարացին եկավ ընտրեց, Ռուսաստանի քաղաքացու նախատու թուղթեի որ գար ընտրեր, հնդիկն եկավ ընտրեց։ Դե ես ճիշտ ընտրություն, դե թող թազա ընտրություն տնե։ Սաղը համաձայն ենք, թազա ընտրություն թող տնե։ Եթե կա այդ կոռուպցիոնը, միգուցե սխալ եմ ընտրել, բերեք ինձ ապացուցեք։ Այս ժողովրդին շատ հետաքրքիր է, ամեն մի դրվագ նոր մենք տեսնենք, մենք ում ենք ընտրել ու ինչի համար։ Թողեք լրագրողներին։ Կառավարությունը չի ասում ամեն բան թափանցիկ է, ժողովրդական է։ Ուրա։ Կն է մեզ համար, մեր բոլոր լեննագանցիներից համար լավ մարդ, մարդկային մարդ, չդեմ։ Երկիրը պայ, ոչ թե քաղաքապետին գյումրեցիներից պայ, գյումրեցիներից քաղաքապետը սաղին հաց ու ջուր է տվել։ Եվրոպա թռավ որ ստեղ կինոշին է։ Համես ոստիկանները դուժվան, համես ժողովուրդը դուժվավ։ Մենք հոգեպես ծանր վիճակ տան։ Գյումրին սկան տարիների ընթացքում էս 100-ամյակների տարիների ընթացքում նման բախում չեր տեսել։ Չի կինո էր, հնդկական կինո էր, հանեն սպես չեն հանե։ Ամոթ է։ Եթե այս երկրի բանին հավատում եք ինչ է լինելու, ուրեմն ձայնագրությունն էլ է, սաղ սուտ է։ Ինչն է ճիշտ որ։ Ինչն է ճիշտ։ Ինչն է ճիշտ։ Հակակոռուպցիոն կոմիտեն մանրամասներ է ներկայացրել կոմիտեն ձայնագրություն է հրապարակել նշելով, որ Գյումրիի քաղաքապետարանում կաշառք ստանալու և կաշառք տալու մեղադրանքով ձերբակալվել է 8 անձ։ Այժմ ներկայացնում եմ հատված ձայնագրությունից։ Ես քեզ ամոթում եմ Ես չեմ բերնենք են դուք եք ազդեցություն կունենամ մենք ստանցնում ենք արի ազգի խոսել ես իրանենք քեզ մասամեկանը բանկեն սոցիալի բաժանը ավայ կբի մեկ կենեն ես գիտեմ քեզ կդեն ես բանում ես կբի Սպասի ծորնի տեսնյալի տարի դու լավ գիտես ախետոց ծես լավ չէ ծիսած ես կամ միլիոններ սպասանին քոնի շարժը օժե բայց давай Vabbè, le sciacaluzze nelle sizie torinasa, vedi? Non ci sono vedete. Proprio sostanzialmente si vede e il crociere possa essere il centro di modo Forse spaventano così. Quando io sono venuto a fare il va a sempre oggi capo di pancia Ama sigara yarışmasını falan mı görüyorsun? Diyorsun, şurada böyle bir de tehlik olayım ana. Ne geliyor? Ne bağımsızlığı sorun var. Hı? Ha. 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 Geliyor, bunun karışmıyor.
Գյումրու քաղաքապետն առավոտյան ուղերձ է հղել, մեջբերում է. Գյումրիի հպարտ ու արդար ժողովուրդ, ժամանակն է կանգնելու մեր քաղաքի եւ արժանապատվության կողքին։ Այս պահին քաղաքապետարանում ընթանում են գործողություններ, որոնք ուղղված են քաղաքապետին հեռացնելուն, բայց պետք է հասկանանք, սա միայն մեկ մարդու մասին չէ, սա վերաբերում է ամբողջ քաղաքի անկախությանը։ Պետությունը չպետք է խախտի Գյումրիի ինքնուրույնությունը։ Մենք գյումրեցիներս պարտավոր ենք պահպանել մեր քաղաքապետին ընտրելու եւ պաշտպանելու իրավունքը։ Միացեք, խոսեք, մի լռեք։ Գյումրին ուժեղ է իր ժողովրդի շնորհիվ, հայտարարել է քաղաքապետը։ Իսկ այս ընթացքում բեռնատարների վարորդները դարձյալ բողոքի ակցիա են անցկացրել կառավարության շենքի մոտ։ Ասում են նախորդ ակցիաներից հետո որևէ դրական փոփոխություն չի գրանցվել։ Վարորդները պահանջում են Ռուսաստանի հետ բանակցել եւ փոխել խստացված օրենսդրությունը։ Հիշեցնեմ, այս տարվա սեպտեմբերի 1-ից ոչ վիզային ռեժիմի երկրների քաղաքացիները, որոնք Ռուսաստան են մուտք գործում ոչ աշխատելու նպատակով, օրացուցային տարվա ընթացքում կարող են մնալ 90 օր նախկին 180-ի փոխարեն։ Վարորդները համոզված են, որ կառավարությունը կարող է լուծել այս խնդիրը ԵԱՏՄ մյուս երկրների նման։ Վարորդները Ռուսաստանի դեսպանատան մոտից գնացել են արտգործնախարարություն բանակցությունների համար, սակայն երկու կառույցից էլ սպառիչ պատասխան չեն ստացել։ Սա կոչ է, մենք քաղաքական դաշտից հեռու մարդիկ ենք, սա կոչ է, որ մեր կոչով մենք կոչում ենք ամբողջ մեր հայ ազգի ժողովրդին, թե Կաբրին տեղում, թե Ռուսաստանում, թե Ամերիկայում, ում ձեռը 1% հնարավորություն կա, թող թասիբ ունենան, քաղաքականությունը դնեն մեկ կողքի, սև ու սպիտակը դնեն կողքի, ուղղակի կպնեն մեր այս հայ ազգի գործին, որովհետև շատերը պատկերացնում են թույլ, ասենք ինչ որ բան է, բայց չէ, սիկ շրջափակման մի հատ առաջի փուլն է, իմ կարծիքս է։ Թող մեր հայ ազգի կոչս իմ հայ ազգի մեր բոլոր բարերարներին է, կապ չունի, ինքը կունենա պետական լծակ, թե ուղղակի բարերար է։ Մենք ունենք շատ այդպես ուժեղ մարդիկ։ Թող կան ամեն մեկը իրանց վայրից, Ռուսաստանում է բնակվում, Ռուսաստանում 1% հնարավորություն լծակ ունի, թող օգտագործեն այդ լծակ, կոչս հենց անմիջապես իրանց է։ Որ դուրս բերեն մեզ այս վիճակից, ինձ չի դաշկեր, իմ 90 օրս լրացավ ինձ դեպորտ կենեն, թե ինչ կենեն, ինձ հարցստեղ իմ երկրից ապրելաձևն է, որովհետև շուտով հունվարով էտեսիկ բանի տեղ չդրեցինք, հունվարի 1-ով կնան լրիվ փակեն, շրջափակման մեջ մտնենք։ Սաղ տեղյակ եք, թե Վրաստանում էլ ինչ կկատարվի մեր հայ բեռնափոխադրողների համար։ Խո ես կամ այն մեկ էլ շոֆերը դիչեր տանք բանակցենք։ Ունինք արտգործնախարար, ունինք էկոնոմիկայի նախարար, էսի իրանց մագարտակով գործ է։ Հուս ունինք լավ կեղնի, էլի, ակնկալիքը լավ կեղնի։ Բեռնատարի վարորդներին պիտի սահմանափակում չդնեն, այդքան բան կասեմ ես։ Ոչ, բայց արդեն իմ օրը անցել է 120 օր։ Ու եկել եմ չեմ կարում գնամ։ Այլ թեմաներ աշխատանքային այցով Իտալիայում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Հռոմի պապ Լևոն 14-րդի հետ, այս մասին նա հայտնել է սոցցանցի էջում հրապարակելով լուսանկարներ։ Նախորդին էլ վարչապետը Վատիկանում ներկա է եղել արքեպիսկոպոս Իգնատիոս Մալոյանի եւ եւս 6 երանելիների սրբադասման արարողությանը։ Նիկոլ Փաշինյանն այցելել է նաեւ Սուրբ Աթոռում Հայաստանի դեսպանություն շրջայց կատարել, ծանոթացել աշխատանքային պայմաններին եւ դեսպանության գործունեությանը։ Քննարկվել են դեսպանության եւ Սուրբ Աթոռի գործակցության ընթացիկ հարցերը, նաեւ Հայաստանի եւ Սուրբ Աթոռի հարաբերությունների հետագա զարգացման ուղղությունները։ Նիկոլ Փաշինյանն այցի ընթացքում Հռոմի Սուրբ Նիկողայոս հայ կաթողիկե եկեղեցուն Լևոնյան վարժարանում հանդիպել է տան Կիլիկիո կաթողիկե հայոց կաթողիկոս պատրիարք ամենապատիվ եւ գերերջանիկ Տեր Ռաֆայել Պետրոս Մինասյանի եւ վարժարանի սաների հետ։ Հանդիպման ավարտին կաթողիկոս պատրիարքը վարչապետ Փաշինյանի նվիրել է Սուրբ Իգնատիոս Մալոյանի շուրջառից մասունք եկեղեցական զգեստ, որն օգտագործվում է պատարագի ժամանակ եւ պահվում է Զմարի վանքի թանգարանում։ Արտգործնախարարն աշխատանքային այցով Լյուքսեմբուրգում է։ Արարատ Միրզոյանը կմասնակցի Եվրամիության կողմից կազմակերպվող միջտարածաշրջանային անվտանգություն եւ փոխկապակցվածություն թեմայով նախարարական հանդիպմանը։ Ծրագրված են նաեւ երկկողմ հանդիպումներ։ Արտգործնախարարությունը տեսանյութ է հրապարակել Երևան-Փարիզ-Լյուքսեմբուրգ Connectivity in Action ասվում է տեսանյութին գիծ գրառման մեջ։
Այժմ առաջարկում եմ ծանոթանալ աշխարհում կատարվող իրադարձություններին։ Կանադան հարգում է Հաագայի միջազգային քրեական դատարանի ձերբակալման օրդերը, եւ եթե Նեթանյահուն ժամանի Կանադա, նա կձերբակալվի, ասել է Կանադայի վարչապետ Մարկ Քարնին։ Միջազգային քրեական դատարանը Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի, նրա կաբինետի արդեն նախկին անդամ պաշտպանության նախարարի պաշտոնից վերջերս հրաժարական տված Յոավ Գալանտի, ինչպես նաեւ արևմուտքի կողմից ահաբեկչական կառույց ճանաչված Համաս խմբավորման գլխավոր հրամանատար Մոհամեդ Դեյֆի ձերբակալության օրդեր է տվել։ Միջազգային քրեական դատարանը պնդում է, որ հիմքեր ունի եզրակացնելու, որ Նեթանյահու Գալանտ զույգը քրեական պատասխանատվություն է կրում սովը որպես զենք կիրառելու, սպանությունների, հալածանքների եւ այլ անմարդկային արարքների համար։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն ներողություն է խնդրել Կատարի իշխանություններից Դոհայում իրականացրած հարվածի համար եւ այդ քայլը որոշիչ գործոն է դարձել Գազայի հատվածում հրադադարի հաստատման շուրջ համաձայնության հասնելու հարցում։ Այս մասին հարցազրույցում հայտնել է ԱՄՆ նախագահի հատուկ ներկայացուցիչ Սթիվ Ուիթքոֆը, ով միջնորդական խմբում ներառված Ջարեդ Քուշների հետ մանրամասներ է ներկայացրել Գազայում հրադադարի հաստատման շուրջ կատարված աշխատանքների վերաբերյալ։ Այդ ներողությունը որոշիչ դեր ունեցավ, այն դարձավ այն հիմքը, որի շնորհիվ կարողացանք առաջ շարժվել։ Դա իսկապես կարևոր էր, հայտնել է Ուիթքոֆը։ Նա տեղեկացրել է, որ հենց Կատարն է ուղիղ շփում ունեցել Համասի ներկայացուցիչների հետ, ինչից հետո տեղեկատվությունը փոխանցել է ԱՄՆ-ին, Թուրքիային եւ Եգիպտոսին։ Ուիթքոֆը եւ Քուշները հավաստիացրել են, որ ԱՄՆ-ն հետևողական է լինելու գործարքի կյանքի կոչման գործում եւ որ հակամարտության երկու կողմերը արդար վերաբերմունք կստանան։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ Գազայի հարավում Համասի թիրախներին հասցրած հարվածներից հետո կշարունակի պահպանել հրադադարի ռեժիմը։ Իսրայելական կողմը հարվածներ էր հասցրել Համասի թիրախներին, պատճառաբանելով գործողությունները պաղեստինցիների կողմից իսրայելցի զինվորների դեմ իրականացված հարձակմամբ։ Մասնավորապես իսրայելական կողմը հայտարարել էր, որ Համասի գործողությունների հետևանքով 2 զինվոր է զոհվել, եւս մեկը ծանր վիրավորվել։ Պաղեստինյան կողմի հայտարարությունների համաձայն իսրայելական հարձակումների հետևանքով զոհվել է մի քանի տասնյակ մարդ, որոնց թվում են Համասի ռազմական թևի մի քանի հրամանատարներ։ Գազայի կառավարության մամուլի գրասենյակը հայտնել է, որ հրադադարի հաստատումից ի վեր իսրայելական ուժերը 80 անգամ խախտել են հրադադարը, որի արդյունքում զոհվել է 97, վիրավորվել 230 մարդ։ Բոլիվիայում սենատոր Ռոդրիգո Պաս Պերեյրան հաղթել է նախագահական ընտրությունների երկրորդ փուլում, ինչը նշանավորվեց երկրում ձախակողմյան գրեթե 2 տասնամյակ տևած կառավարման ավարտը։ Ընտրական հանձնաժողովի տվյալներով կենտրոնամետ քրիստիանո-դեմոկրատական կուսակցության թեկնածուն ստացել է ձայների մոտ 55%-ը, պահպանելով անվիճելի առավելություն։ 58-ամյա Ռոդրիգո Պասը, որը հայտնի է պարզապես որպես Պաս, Լապասում կայացած հանրահավաքի ժամանակ հայտնել է, որ Բոլիվիան կարող է վստահ լինել, որ սա կլինի մի կառավարություն, որը լուծումներ կառաջարկի, եւ քայլ առ քայլ Բոլիվիան կվերականգնի իր միջազգային նշանակությունը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրների անխորտակելի եղբայրություն 2025 եւ պատնեշ 2025 համատեղ զորավարժությունները մեկնարկել են Տաջիկստանում։ Այս մասին հայտնել է ՀԱՊԿ Միացյալ Շտաբի մամուլի քարտուղար Վլադիսլավ Շչեգրիկովիչը։ Նա նշել է, որ հոկտեմբերի 20-ին տեղի է ունեցել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խաղաղապահ ուժերի հետ համատեղ անխորտակելի եղբայրություն 2025 զորավարժության եւ ՀԱՊԿ ճառագայթային քիմիական եւ կենսաբանական պաշտպանության եւ բժշկական աջակցության համատեղ կազմավորման պատնեշ 2025 հատուկ զորավարժության բացման հանդիսավոր արարողությունը։ Զորավարժություններին մասնակցում են ներկայացուցիչներ Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Ռուսաստանի եւ Տաջիկստանի զինված ուժերից։ Հայաստանը ՀԱՊԿ զորավարժություններին չի մասնակցում։ Դուբայից Հոնկոնգ ժամանող բեռնատար ինքնաթիռը վայրեջքի ժամանակ դուրս է եկել թռիչքուղուց, բախվել անվտանգության պարեկային մեքենային եւ այն հրել դեպի ծովը, ինչի հետևանքով մեքենայում գտնվող օդանավակայանի 2 աշխատակիցներ մահացել են։ Boeing 747-ի մասնակցության պատահարը ամենամահացու դեպքն է, որ գրանցվել է Հոնկոնգի օդանավակայանում վերջին ավելի քան 25 տարիների ընթացքում։
Ինքնաթիռը թռիչքուղուց դուրս գալու հետևանքով մասամբ ընկղմվել է ծովի մեջ։ Այդուհանդերձ օդանավում գտնվող անձնակազմի բոլոր 4 անդամներին հաջողվել է փրկվել։ Պատկան մարմիններն արդեն հետաքննում են վթարի պատճառները։ Նշվում է, որ օդաչուն վայրեջքի ժամանակ որևէ խնդրի մասին չի զեկուցել։ Դեպքից հետո Հոնկոնգի օդանավակայանում թռիչքները շարունակում են իրականացվել բնականոն ընթացքով։ Արմինե Գևորգյան, Update լրատվական։ Շարունակենք, քաղաքային տրանսպորտն առաջին անգամ դուրս է եկել երթուղի 100%-ով գործակարգավարական նիստի ընթացքում քաղաքապետ Ավինյանն է արձանագրել։ Սա առաջին անգամն է, որ Երևանի ավտոբուսը, էլեկտրատրանսպորտը եւ մետրոպոլիտենը իրենց պլանավորած շարժակազմերը դուրս են բերել 100%-ով։ Կարծում եմ շատ կարևոր արձանագրում է։ Իսկ քաղաքապետարանում տրամադրությունն արդեն տոնական է։ Երևանը շուտով քաղաքային իշխանությունը տոներին ընդառաջ տեսանյութ է հրապարակել։ Եվ եղանակ վաղը կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև, օդի ջերմաստիճանը ցերեկը կնվազի 2-ից 3 աստիճանով, իսկ հոկտեմբերի 22-ից նույնքան կբարձրանա։ Այսքանը դուք դիտում եք Update լրատվականը, հիշեցնեմ վայրկյանները անց վերլուծությունն է Գյումրու քաղաքապետարանում այսօր տեղի ունեցածի մասին, բաց չթողնեք, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։